Եվրոպայում ու Ամերիկայում սոցիալական աշխատողի մասնագիտությունը կարևոր է գրեթե նույնքան, որքան ուսուցչինը կամ բժշկինը։ Սոցիալական աշխատանքին Հայաստանում ծանոթացան Սպիտակի երկրաշարժից ու Արցախյան պատերազմից հետո։ 25 տարի անց մեր երկրում շատերը դեռ հստակ չեն պատկերացնում, որն է սոցիալական աշխատողի գործառույթը։ Դու օգնում ես անձին լուծել իր առջև ծառացած սոցիալական խնդիրները, գոյություն ունեցող ռեսուրսների պայմաններում կամ ստեղծում ես լրացուցիչ ռեսուրսներ նրա համար, սոցիալական խնդրի լուծման համար։ Անձը պետք է գա այն գիտակցության, որ այդ խնդրի լուծումը ևս պահանջում է մասնագիտական աշխատանք։ Պետք է դիմել սոցիալական աշխատողի։ Սոցիալական բարը շատերին շփոթության մեջ է գցում։ Կարծում են, թե խոսքը նյութական աջակցության մասին է։ Այնինչ սոցիալական աշխատողը փորձում է գնահատել ընտանիքի կամ անձի սոցիալական, հոգեբանական, իրավական, կրթական, նյութական եւ այլ կարիքներ, օգնել գտնել լուծումներ։ Խաչիկը հիշում է 4 տարի առաջ, երբ սոցիալական աշխատողը փորձեց հետաքրքրվել իր ընտանիքի խնդիրներով, սկզբում դժվարանում էին նրան վստահել, հետո բարեկամացան։ Մասնագետը ընտանիքի բոլոր անդամների հետ առանձին է աշխատել։ Խաչիկն ասում է, որ պատանեկան խնդիրներն ու անհանգստությունները հաճախ անգամ հարազատներին չէր պատմում, բայց սոցաշխատողի հետ կիսվում էր։ Մտերմությունը շարունակում են նաև հիմա, երբ խնդիրներն արդեն անցյալում են։ Իր դերը իմ կյանքում շատ մեծ է եղել, ինտեգրել են այնպիսի խմբակների, այնպիսի միջոցառումների մեջ, որոնք ինձ հետագա այս օգուտ եմ բերել, այսպես ասած։ Այսինքն այն առավել եւս ես որ այդ տարիքում գտնվում եի ավելի խոցելի տարիքային խմբում, որ դրսից եկած ինչ որ խմբեր կամ ինչ որ բաներ կարային ինտեգրեին, իրենք ինքը ինձ սոցաշխատողը զերծ էր պահում այդ ամենից ու փորձում էր ավելի ճիշտ ուղու վրա դնել, առավել եւս իմ թե մասնագիտական առումով ընտրությունների ճիշտ հարցում։ Սոցիալական աշխատանքը մեր երկրում դեռ երիտասարդ մասնագիտություն է։ Սկզբում դրանով զբաղվում էին տարբեր մասնագիտություններ ունեցող մարդիկ, որոնք այս ոլորտում որոշակի հմտություններ են ձեռք բերել։ Երևանի պետական համալսարանում այս մասնագիտությամբ առաջին ընդունելությունը եղել է 1996 թվականին։ 2004-ին արդեն ձևավորվել է սոցիալական աշխատանքի եւ սոցիալական տեխնոլոգիայի ամբիոնը։ Վարիջ Արտակ Խաչատրյանն ասում է, առաջին տարում դիմորդները 19 էին, այսօր առաջին կուրսը 120 ուսանող ունի։ Շատ են փորձում գալ համալսարան ստանալու որպես առաջին մասնագիտություն այս մասնագիտությունը։ Իհարկե մարդկանց մի մեծ մասի մոտ է ցանկություն կա որպես երկրորդ մասնագիտություն ձեռք բերել այս մասնագիտությունը։ Մենք հիմա ունենք դաշտում երկու տիպի սոցիալական աշխատողներ՝ առանց կրթությամբ աշխատանքի բերմով սոցիալական աշխատողներ և դիպլոմատ սոցիալական աշխատողներ, որոնց շատ կան մարդիկ, ովքեր չունեն աշխատանք։ Արմինե Հովանիսյանը լեզվաբանական համալսարանում սովորելու տարիներին հասարակական կազմակերպություններից մեկում որպես կամավոր անգլերեն էր դասավանդում սոցիալական տարբեր հիմնախնդիրներ ունեցող երեխաներին։ Հետո սկսեց աշխատել որպես սոցիալական մանկավարժ, մինչև համոզվեց, սա է իր իրական կոչումը։ 2 տարի է արդեն սոցիալական աշխատողի դիպլոմ ունի։ Հիմա աշխատում է սոցիալական արդարություն հասարակական կազմակերպությունում, զբաղվում է ընտանեկան բռնության հիմնահարցերով։ Ասում է, տարիքն ու կյանքի փորձի պակասը խոչընդոտ չեն, կարևորը մասնագիտական հմտություններն են։ Դու մարդուն օգնում ես, դիմացինը պետք է բոլորովին էլ չզգա քո տարիքային բալանսը, ամուսնացած ես, ամուսնացած չես, ունեցել ես այդ խնդիրը թե չէ, պետք է անկեղծ լինել ուղղակի այս բանին, դու կարող ես դա անել, կարող ես աշխատել այդ մարդու հետ թե ոչ, եթե դու չես կարող, ապա պետք է դեպքը փոխանցես, պարտադիր այն մարդուն առանց անհարմար զգալու, ով փորձառու է այդ ոլորտում եւ կարող է աշխատել այդ մարդու հետ, օգնել, ոչ թե կործանել։ Խորհրդային տարիներին սոցիալական խնդիրները թաքցնելով փորձում էին տպավորություն ստեղծել, թե դրանք չկան։ Այսօր հասարակությունն ավելի բաց է, բայց անգամ մասնագետներին հաճախ շատ դժվար է մտնել ընտանիք, փորձել հասկանալ նրա խնդիրները։ World Vision Հայաստան կազմակերպությունը 170 սոցաշխատող ունի Հայաստանի 250 համայնքներում, 2400 շահառու ունեն, որոնց հետ աշխատում են, մինչև խնդիրները վերջնական լուծում ստանան։ Այդ աշխատանքը պայմանավորված է նաև ազգային մտածելակերպի առանձնահատկություններով։ Օրինակ, անցյալ տարի 9000 ընտանիքի շրջանում սոցհարցում են անցկացրել ու պարզել, որ ծնողների 70%-ը երեխաներին ֆիզիկական կամ հոգեբանական բռնության է ենթարկում։ Հաճախ ծնողը պարզապես չգիտի ուրիշ ինչ մեթոդի դիմի, եթե երեխան անկարգ է, ինչպես ենք են ասում, եթե երեխան չի ենթարկվում, դասեր չի անում, լավագույն տարբերակը եւ հեշտագույն տարբերակը այս դեպքում մի հատ ապտակում ես եւ ամեն ինչ գնում է տեղը։ Փորձը ցույց է տալի, որ երբ որ ծնողին դու տալիս ես այդ գիտելիքները, որ հարկելի ծնող կան, նաև ավելի դրական մոտեցումներ, եկեք փորձեք այս մոտեցումները որդեգրելով դաստիարակենք երեխաներին, նրանք բավականին ողջունում են մեր ծրագրերը։ Բոլորտի գլխավոր խնդիրը շարունակում է մնալ մի կողմից սոցիալական աշխատողի դերի բարձրացումը, մյուս կողմից սոցաշխատողների մասնագիտական հմտությունների զարգացումը։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Խաչատրյան, Վարազդատ Եղիազարյան, Երկրի շաբաթը։